Imagine all the people living for today. Whoa, whoa, whoa. Imagine there's no countries. No countries. It isn't hard to do. Nothing to kill or die for. And no religion too. No religion, no religion too. Imagine all the people living life in peace. You may say. UNICEF-ը ձեռնարկեց այս հանրային արշավը, որը կրում է Ջոն Լենոնի եւ հեղինակած եւ աշխարհում ամենասիրված երգերից մեկի Imagine, հայերեն թարգմանաբար նշանակում է պատկերացրու, երգի անունը։ Մինչ այժմ այդ նախաձեռնությանը միացել են հազարավոր մարդիկ, UNICEF-ի բարի կամքի դեսպանները, արվեստի տարբեր գործիչներ, երեխաներ եւ իրենց ծնողները։ Հավելվածի միջոցով ինչ կարող են անել օգտատերերը։ Առաջին հերթին ձայնագրել երգի իրենց տարբերակը։ Հավելվածը ունի Smart Voice Technology կոչվածը, որը օգտատերի ձայնը ավելի հնչեղ է դարձնում եւ տեսագրությունը խառնում է, համեմում է Նյու Յորքյան տարբերակի հետ։ Նաև հավելվածի միջոցով կարող եք ձեր ձայնը եւ տեսագրությունը վերբեռնել հետ կայք անմիջապես կերևա կայքում մյուս հազարավոր ձայնագրությունների հետ միասին, եւ այդ շնորհիվ նաեւ համակարգով $1 կնվիրաբերվի UNICEF-ին, որի արդյունքում մարտ ամսից հետո 150 երկրներում կիրականացվեն երեխայի իրավունքների պաշտպանության ուղղված տարբեր ծրագրեր։ Մանկատները շատ են, ես կարծում եմ, մեր երկրում։ Եթե անգամ միակ օղմանի ծնողազուրկ երեխա կա, եթե մեկ ծնող ունի, կամ նույնիսկ բարեկամ, մորաքույր, հորեղբայր, չգիտեմ, ավելի լավ է դա երեխան ապրի իր ծնողի հետ վատ պայմաններում, վատ բան եմ ասում գուցե, բայց տանա այդ ջերմությունը, այդ կապը պահպանվի, քան լավագույն պայմաններում երկու հագուստ ավել կամ ավելի տաքուկ մանկատանը։ Գաղափարը ի՞նչն էր, քանի որ սա երեխաների համար է, imagine, պատկերացրու, մենք պատկերացնում էինք աշխարհը երեխաների աչքերով էս պահին, եւ ինչու ոչ, եթե ես դիմեցի ռիսկի եւ ասեցի երեխաներ պետք է կատարեմ, հենց սկզբից մի երեխա, հետո վերջում հարյուրավոր երեխա, հետո վերջում նորից մի երեխա։